Քարոզարշավի 4-րդ օրը Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի եւ մի քանի այլ կուսակիցների առաջին կանգառը Լոռու մարզն էր։ Ալավերդի քաղաքում համագիրների հետ հանդիպման ընթացքում Մարուկյանը հիշեցրեց, իրենք հաշտություն են առաջարկում։ Բոլոր ուժերում կան լավ մասնագետներ, փորձ ունեցող մարդիկ, լավ կապեր ունեցող մարդիկ, եւ բոլորին պետք է համախմբել։ Այդ համախմբման համար շատ կարեւոր է, որ ոչ մի ուժ այս ընտրություններում չհաղթի։ Հաշտություն կարող է բերել ժողովուրդն իր որոշումով դիմելով հավաքվածներին, ասաց Լուսավոր Հայաստանի վարչապետի թեկնածուն։ Եթե ժողովուրդը այն օրակարգը, որը ներկայացնում է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, աջակցում է այդ օրակարգին, ապա այդ հաշտությունը բերում ենք, ինչու, որովհետև ժողովուրդն է որոշողը։ Մարուկյանը հայտնեց Հայաստանում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատարին փոխանցել են նամակ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անուններով։ Ովքեր պետք է սանկցիաների տակ դրվեն, ում նկատմամբ պետք է արևմուտքը սանկցիաներ կիրառի, սառեցնի նրանց միջոցները, փակի նրանց մուտքը դեպի արևմտյան երկրներ, որպեսզի նրանք հայ ռազմագերիներին վերադարձնեն, և որպեսզի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից յետքաշեն Ադրբեջանի զորքերը։ Այրումցիների հետ հանդիպմանը Մարուկյանը խոսեց անվտանգային խնդիրների մասին։ Ռազմագերիների վերադարձի հարցով որևէ առաջընթաց չկա, նոր ռազմագերիներ ունենք, անդադար պրովոկացիաներ սադրանքներ մեր սահմանի վրա, և այս վիճակը շարունակվում է, լարված վիճակ սահմանի, և դրան է գումարվում լարված վիճակ երկրի ներսում ներքաղաքական կյանքը։ Լոռու մարզի բնակիչներին Մարուկյանը վստահեցրեց, իրենց տված քվեով կարող են և նախկիններին, և ներկաներին բերել մեկ սեղանի շուրջ, համախմբել և պարտադրել ներքաղաքական հաշտություն։ Սիրելի այնակիցներ, Լուսավոր Հայաստանը ողջունում է ձեզ։ Մինչ Էդմոն Մարուկյանը շարունակում էր մարզային հանդիպումները, կուսակցության մյուս անդամները Գևորգ Գորգիսյանի և Անի Սամսոնյանի առաջնորդությամբ շրջել են մայրաքաղաքում, անցել Բաքից Բաք և ներկայացրել իրենց օրակարգը։ Սիրելի այնակիցներ, Լուսավոր Հայաստանը ասում է, այս իրավիճակին կայլը դրանք, ատելության խոսքին կայլը դրանք, և այդ այլը դրանքին կարող եք հասնել միասին, եթե դուք մասնակցեք ընտրություններին և քվեարկեք հանուն համերաշխության, քվեարկեք հանուն միասնականության։ Լուսավոր Հայաստանն ասում է, կայլը դրանք, Քվեարկի, Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։